Փարիզի հոգին ծխում է, բղավեցին Ֆրանսիայի ժամանակով 18:50-ին ու կանչեցին փրկարարներին։ Ռոպեներ անց ամբողջ աշխարհը սրտաթրոփ հետևում էր 400 հրշեջի աշխատանքին։ Հրդեհը բռնկվել էր Փարիզի Աստվածամոր տաճարի տանիքում։ Հենց այդտեղ շաբաթներ առաջ վերանորոգման աշխատանքներ էին սկսվել։ Մեկ ժամ չանցած խաչանման աշտարակը կրակի ճիրաններում փլուզվեց։ Տեսարանը սարսափեցրեց, 8.5 դարից ավելի պատմությունն է այրվում։ Գոթական ճարտարապետության գլուխգործոցն իր 856 տարվա պատմության ընթացքում տեսել է ամեն ինչ՝ ֆրանսիական մեծ հեղափոխություն, համաշխարհային երկու պատերազմ, բայց շարունակել է կանգուն մնալ ու ոգեշնչել գեղանկարիչներին ու գրողներին։ Ավելին, օկուպացված Փարիզի ազատագրման մասին լուրը հենց այս տաճարի 9 զանգերն են հայտարարել։ Երկու զանգակատնից ոչինչ չի մնացել։ Այս ամենը հերթով հիշելով կաթոլիկ ֆրանսիացիները անմիջապես փողոցներում Ավե Մարիա ասելով ծնկի եկան։ Աչքերի առջև Հյուգոյի հերոսներն էին ու այն դրվագը, թե ինչպես էր գրողը վեպում նկարագրել այրվող Աստվածամոր տաճարի տեսարանը, որտեղ կոտրվում են հսկայական վիտրաժները։ Կրակի բարձր ջերմաստիճանին միայն մեկը դիմացավ։ Աղետից երկու ժամ անց շատերի, այդ թվում և ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի նյարդերը տեղի տվեցին։ Համացանցում գրեցին, թե ինչու ջրցան ուղաթիռով վերևից ավելի մեծ քանակի ջրով չեն փորձում մարել կրակը։ Պատասխանեցին, այդպես միջնադարյան տաճարի սիրտը չի դիմանա ու ամբողջությամբ փլուզվելու վտանգի տակ կհայտնվի։ Տարեկան 13 միլիոնից ավելի զբոսաշրջիկ հյուր ընկալող Աստվածամոր տաճարի փրկությանը մասնակցում էր նաև Սենագետը։ Հրշեջներն իրենց պաշարներն այդտեղից էին համալրում։ Մոտ 3 ժամ անց իմացան Քրիստոսի փշե պսակն ու Սուրբ Լյուդովիկոսի թիկնոցը հասցրել են դուրս բերել։ Քիչ ավելի ուշ հայտնեցին Փարիզի Աստվածամոր տաճարի կառուցվածքը փրկված է։ Վերակառուցելու ենք մեր Աստվածամոր տաճարը, հանձն եմ առնում միջազգային ու ազգային դրամահավաքի միջոցով այն կիրականացնենք, պաշտոնապես հայտարարում եմ, աշխարհի տաղաններին կհրավիրենք, իսկ նրանք կան ու կվերականգնենք, քանի որ մեր պատմությունը արժանի է դրան։ Հրշերներից հետո առաջինը նախագահը մտավ հրաշքով փրկված տաճար։ Վերջին տարիներին Ֆրանսիայում հայոց ցեղասպանության զոհերի հոգեհանգստի կարգն այստեղ էին կատարում։ Այս ապրիլին ևս բացառություն չէր լինի։ Օրվա հերոսները փրկարարներն էին, ամենուրեք ծափահարում էին նրանց, և վերջնականապես կրակը մարվեց, առաջին օգնությունը չուշացավ։ Միլիարդատեր Բիոնների ընտանիքը խոստացավ 100 միլիոն եվրո նվիրաբերել Եվրոպայի հիշողության տաճարի վերականգնման համար։ Հասմիկ Առաքելյան, Լուրեր։